Բարև ձեզ հայր։ Ուրեմն գրեցին, որ այսօր ամսու 13-ին մի զինվոր է հայտնաբերվել էլի սպանված, իհարկե հայ երիտասարդ։ Մեր հողերը տվեցին հայեր ձեզ խաբելով, որ էլ զոյեր չեն լինի։ 25,000-ից ավել հայ տղեկներին զոյաբերեցին։ Այո, հասկանալով Ինկիրան Բերանովա խոստովանել, որ կարար նույն ռեզուլտատը ունենալ, զոյ չտար, բայց զոյա տվել։ Ինքնախոստովանություն հանցագործության մասին, պետական հանցագործության մասին։ Ինքնախոստովանություն պետական դավաճանության հանցագործության մասին։ 10,000-ից ավել մեր տղեկներին սարքեցին վալիդ, որոնք դեռ պիտի ապրեն այս վիճակում։ Ինչքան գերի, ինչքան անհայտ կորած, մեկ Աստված գիտի։ Ինչքան գերի, ինչքան անհայտ կորած, մեկ Աստված գիտի։ Ես չեմ խոսում իբր թե գերիության մեջ գտնվող քաղաքական իշխանությունը Արցախի։ Դրանք բոլորը ջհուդներ են, ոչ մեկը նստած չի, դա բեմադրություն է ժողովուրդ։ Այդ որ ասում են Ղարաբաղսկի կլան, Հայաստանսկի կլան, այդ սաղ ջհուդներն են։ Արցախում էլ, Հայաստանում էլ ջհուդները իսկական հայերին խաղեր տալով սպանդի են ենթարկում։ Խաղաղություններ իբր թե բերում, ու իբր թե խաղաղություն է բերել։ Տղեկը ում փամփուշտից են զոհվում։ Եթե պիտի ասեն ոչ թուրքից, ուրեմն ներսի թուրքից, ժողովուրդ։ Ամսու 13-ն է, սատանու օրն է, ամիս չկա, որ ամսու 13-ին երիտասարդ հայ տղու չզոյաբերեն։ Փողով է սարքել բաննագը իբր թե ինչ-որ 15 օր տունն են, 15 օր ծառայում են, 300 քանի հազար փող է տալիս, որ դուք ծափահարեք, ասեք բաննագը հիմա աշխատելու, ապրելու միջոց է։ Ժողովուրդ։ Սպանում են մեր տղեկներին։ Մեռը ասելով, ինչքան լռեք, մեր հայ տղեկների արյունը ձեր հոգու վրա է մեղքը։ Այո, ձեր հոգու վրա է մեղքը, հայեր։ Ինչքան լռում ես, այդքան համաձայնություն ես տալիս։ Ինչքան լռում ես, ինչքան համաձայնություն ես տալիս, այդքան Աստծով չներված մեղք ես գործում, իգնասպան ես լինում։ Երգիրդ բերի լցրել են քեզ ու արունը խմող եվրեյներով, որոնց պիտի սպանես էս են, նայեք, մեր տղեկներին սպանել են, ահա, նայեք,
Այսեն զույգ կյանք են վայելում։ Նայեք, այսենց ամբողջ այգին ջրերը շենքին կտրել եմ, եկել եմ այգին, սաղ ջհուդներ են ման գալիս զույգերով, պարապ, սարապ, կյանք են վայելում ստեղ։ Ինչ եք մտածում, միջև երբ պիտի լռեք, ինչի լռող ազգեր, ինչի երեխուց սպանելուց լռող ազգեր, այ, քեզ ինչ եղավ, դեղերը երկնքից որ թափում են ազդեց, օգուտ վրա, նույն դեղերը ես եմ շնչում, նույն դեղերը որ փոշին թափում են երկնքից ես էլ եմ շնչում, նույն թույնավորված ջուրը ես եմ խմում, նույն չգիտես ինչ քնաբեր դոզաներով վիտամինի անվան տակ ալուրը որ բերում են ես էլ եմ ուտում, բայց բերանս չեմ փակում, ժողովուրդ, մեր տղեկներին սպանում են, պիդաֆիլներին ու բոզերի բանակն են շատացնում, ստեղի բոզ թուրքա ջհուդները, Մատվիենկոն ընդեղից ասում մեզի պետք չեն դավաճանները, որը գնացել են Հայաստանի տնտեսության վրա են աշխատում լուրջ, կարող է մի հատ էլ հավատաք, որ եկել են մեզ պահելու։ Ուրեմն կինոներ նկարը հանեցին Թուրիկ Մանչին, Բոսխանա, որ Հայաստանում գոյություն չի ունեցել, Թուրիկ Մանչին նկարեցին, որ բոզին տունը բերելով կյանք ա փրկել, բոզին հայի տուն են մտցնում, անգել են սարքել, հայ տղամարդուն փորձում են սարքել Թուրիկ Մանչ, հա, հայեր, ձեզ բոլորին փորձում են սարքել Թուրիկ Մանչ, որ սարքել են կլասիկա արմյանսկվը կինո, հիմա էլ չգիտես ում լամուգին, որ բոզի ցրտված, սարքեցին կինո, իբր թե Արցախում կրված չգիտես ինչ մանգալոիդնի դեմքով, երեխայա գտնում, տանում են ծննդատուն մի հատ եկա երեխա են ցույց տալիս նկարած, ասում են մի քանի ժամվա երեխայա, երեք արդեն անունը դրել են անգել, ու տարածում են, որ կարակ որտե գրեք, հիմա էլ ձեզ դա պիտի սովորացնեն, ձեզ լավ զգաք, մեր 1915 թվի երեխեքներին 700,000-ից ավել, Կոմիտասին վարչապետներ Հայաստանին, մանգատներ էր սարկում, որ հայոց հողի վրա, հայ ազգի մեջ մենձանան էտ երեխեկը հայ, Կոմիտասին հայտարարեցին խելագարված բուժողներն էլ թուրքերն ու ջհուդներն են Ֆրանսիայում, սպանեցին Կոմիտասին, էտ երեխեքներին տարան որպես փրկություն Ամերիկա, մերգու հատ պարավ թողեցին կինո նկարեն, որ Ամերիկան այսենց մեզ փրկել է, երկրաշարժի ժամանակ սաղ մեր երեխեքներին տարան Ռուսաստան, հիմա բոզերին բերել են, բոզերի բանակը բերել են, լցրել են Հայաստան մեր տղեկներին սպանում են, իրանց ցրտված երեխեքներին են պրոպագանդա անում հայեր,
ձեզ լավ զգաք, որ բարի գործողություն եք անում, անգել եք բերում ձեր տները, հրեշտրակ եք բերում ձեր տները, հայերին հիմա ինչ սարքեն, կարող է վերջապես ելնես ոդի հայասկ, կարող է վերջապես ելնես ոդի տունդ մակրես կեղդից, կարող է հիշես, որ հայ ես, քեզ իրավունք չունի ոչ մեկը, ոչ ասելու, ոչ էլ համոզելով, կադվի նման քեզի շոյեն ու իրանց կամքը քեզ թելադրեն, ծապտաս, որ ինձ գովում են, ոդի հայասկ, հերիք եղավ ամեն տղու արյունը քո խղճի վրա է արդեն, քո լրության պատճառով քո խղճի վրա է, Աստված ունեք,